Օրհնյալ լինի մեր Աստծո Հիսուս Քրիստոսի անունը, հավիտենից հավիտյան։ Եվ նրանն է իմաստությունն ու զորությունը։ Եվ նա է իմաստունին իմաստություն տալիս, և գիտնականին հանճար։ Նա է ժամեր և ժամանակներ փոխողը, նա է թագավորներ դնողը, նա է թագավորներ իջեցնողը։ Նա է խորը և ծածուկ բաները հայտնողը, նա գիտի ինչ կա խավարի մեջ, լույսը նրա հետ է բնակվում։ Նրանն է զորությունը, օրհնությունը, փառքը, բոլոր մարդիկ ոչինչ են նրա առաջին, և նա անում է այն ինչ որ ուզում է, երկնքի զորությունով և բոլոր մարդկանցով։ Օրհնյալ լինի մեր Աստծո անունը, հավիտենից հավիտյան։ Ողջ փառքը մեր Տիրոջը։ Սիրելի քույրեր, նստեք խնդրում եմ։ Աստված իմ սրտում դրել էր, որպեսզի ես այսօր այս պատգամը սկսեի Դանիելի մարգարեության 2:20-ին զետեղված հատվածով։ Ինչ եք կարծում, որն է երջանիկ լինելու պայմանը, անհրաժեշտ պայմանը։ Կարծում եմ, որ բոլորդ խորհել եք սրա մասին, որովհետև սա բոլոր մարդկանց բնական երազանքն է։ Մինչ ամուսնանալը մենք ուզում ենք ամուսնանալ և երջանիկ լինել։ Հետո, երբ որ ամուսնանում ենք, երեխաներ ենք ունենում, արդեն ուզում ենք, որ մեր երեխաները երջանիկ լինեն։ Իսկ որն է Աստծո նպատակը մեր և մեր երեխաների համար։ Մենք նրանց դաստիարակում ենք այնպես, որ նրանք երջանիկ լինեն։ Իսկ ինչպես է ուզում Աստված մեզ դաստիարակել, որ մենք ինչ լինենք։ Սուրբ Գիրքը մեզ տալիս է երջանկության բանաձևը։ Այն զետեղված է Առակաց գրքի 3-րդ գլխի 18-րդ խոսքում։ Նա կենաց ծառ է նրանց համար, որ բռնել են նրան, և իրեն պինդ բռնողին երջանիկ է անում։ Ու այս խոսքից մենք հասկանում ենք, որպեսզի մարդը երջանիկ լինի, ամուր պիտի փարվի կենաց ծառին, որի անունը Հիսուս Քրիստոս է։ Իսկ որն է Աստծո նպատակը։ Աստծո նպատակը մեր կյանքում մեր սրբությունն է։ Հռոմեացի 8-րդ գլխի 29-րդ խոսքում այդ նպատակի մասին այսպես է գրված. որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Իսկ ինչպիսին էր նրա որդու պատկերը, ինչով էր առանձնանում, սրբությամբ։ Աստծո նպատակն է, որպեսզի մենք մեր երեխաներին դաստիարակենք այնպես, որ նրանք սուրբ լինեն։ Սրբության մասին աշխարհի պատկերացումները և մեր պատկերացումները խիստ տարբեր են։ Շատ տարբեր է նաև Աստծո պատկերացումը։ Ձեզ մոտ փոքրիկ թերթիկներ կան դրված։ Ամեն մեկդ կարող եք, ամեն մեկիդ համար այն դրված է։ Եթե որևէ մեկը չունի, խնդրում եմ թող ձեռք բարձրացնի։ Եթե անգամ ձեզ թերթիկներ չհասնեն, խնդրում եմ, մի փոքր թուղթ վերցրեք, դրա վրա գրեք հետևյալ հարցերի պատասխանը։ Հիմա էկրանի վրա դուք կտեսնեք այդ հարցերը։ Հարցերը պետք չի, որ գրեք։ Թերթիկների վրա գրեք ընդամենը պատասխանը, համարակալեք և գրեք։ Ասենք, առաջին գրեք 1, կողքը գրեք ձեր տարիքը, անուն ազգանուն չգրեք։ Գրեք ձեր տարիքը, այնուհետև երկրորդ հարցը, կարևոր է, որ ամուսնանալիս աղջիկը կույս լինի, ինչպես որ պատկերացնում եք, այնպես էլ գրեք, այո կամ ոչ։ Կամ այո գրեք, կամ էլ ոչ գրեք։ Եվ երրորդ հարցը,
այդ խնդիրը վերաբերում է միայն ամուսնացողներին, թե վերաբերում է նաև ասենք նրանց ծնողներին կամ հարազատներին, անկեղծ եղեք։ Գրեք, այո կամ ոչ, ինչպես որ մտածում եք։ Հետո այս թերթիկները պահեք, չկորցնեք, որովհետև այսօրվա համաժողովի վերջում մենք անդրադառնալու ենք, շարունակելու ենք հարցադրումները։ Ինչ են պրոպագանդում այսօր զանգվածային մասսայական լրատվական միջոցները։ Նրանք բոլորը պրոպագանդում են ազատ սեր։ Այսինքն, որ այսպես նայում ենք Եվրոպայով, Ամերիկայով, Ռուսաստանով, հիմա արդեն նույնիսկ Հայաստանով անցնում է սեքսուալ հեղափոխության ալիքը։ Եվ այս հեղափոխությունը ունի կարգախոսներ։ Ասում ենք զբաղվել սիրով, քաղաքացիական ամուսնությամբ ամուսնանալ, սեքսը հանգստանալու միջոց է, սեքսը սուրճ խմելու պես մի բան է։ Նույնիսկ մի ֆիլմ կար, որտեղ որ երբ որ կինը ամուսնուն մեղադրում է հերթական դավաճանությունից հետո, տղամարդը արդարանում է եւ ասում է. Ինչ ես ուզում, սեքսը ինձ համար միզելու պես մի բան է։ Եվ սա այսօր ճշմարտություն է, բայց մեդալը երկու երես ունի։ Երբ որ այս հեղափոխությունը անցնում է տարբեր երկրներով, պտուղներ են ցանվում, համաձայն Սուրբ գրքի այդ պտուղները պիտի աճեն, ծիլեր տան եւ հունձքը պիտի հասունանա։ Իսկ ինչպիսին է այդ հունձքը։ Ճշմարտությունը երբեմն շատ դառն է լինում, բայց միայն ճշմարտությունը կարող է մեզ ազատել ստից ու կեղծիքից։ Ինչպես սկիզբ առավ այս հեղափոխությունը, որի մասին ես ուզում եմ այսօր խոսել։ Այն սկսվեց ֆեմինիստական շարժումով, երբ որ կանայք որոշեցին, որ իրենք ազատ են, տղամարդու կարիք չունեն եւ կարող են ինքնահաստատվել այս կյանքում առանց տղամարդու, երեխաներ ունենալ առանց տղամարդու եւ երեխաներին մեծացնել առանց տղամարդու։ Այսինքն տղամարդիկ կարծես թե դարձան ավելորդ կանանց կյանքում։ Այս բոլոր պատկերացումներին եւ կարգախոսներին արձագանքում են հատկապես երիտասարդները եւ պատանիները։ Ինչու՞։ Որովհետև նրանց մոտ հորմոնալ հասունացման շրջանում շատ են հորմոնները եւ զգացմունքները, ավելի շատ են, քան թե մեր մեջ են, տարեցներիս մեջ։ Եվ այդ զգացմունքները ինչ որ ուղղությամբ ուղղորդվում են։ Եթե ուղղորդենք դրական ուղղությամբ, կգնան դրական ուղղությամբ։ Եթե սխալ ուղղությամբ ուղղորդենք, կգնան սխալ ուղղությամբ։ Դուք նկատել եք, որ երբ որ խառնակություններ եւ անկարգություններ են լինում արտասահմանյան երկրներում, հիմնականում դեռահասներն ու երիտասարդներն են ներկա լինում։ Տարեցները այնտեղ գործ չեն ունենում։ Եվ մենք այսօր մտածելու, անհանգստանալու կարիք ունենք։ Այսօր հեռուստատեսությունը որպես պրոպագանդման հզոր միջոց իր անելիքը անում է։ Ամեն ձևով, բոլոր ֆիլմերի միջոցով պրոպագանդվում է ազատ սեր։ Բայց որոշ գիտնականներ, հոգեբաններ, բիոլոգներ, բժիշկներ անգամ, երբ որ առնչվեցին այս հեղափոխության ծիլերի պտուղների հետ, սկսեցին ահազանգել։ Հեռուստատեսությամբ չեն ահազանգում, արգելված է հեռուստատեսությամբ խոսել այս հարցերի մասին։ Բայց այսօր մենք պիտի խոսենք, ինչու, որովհետև եթե աշխարհը անհանգստանում է, եկեղեցին լռելու իրավունք չունի։ Եթե եկեղեցին չհազանգի, նա կկորցնի իր մարգարեական կոչումը։ Եթե այսօր մենք չհազանգենք, չհասկանանք այն, ինչ որ սպառնում է մեր երեխաներին, կարող է հետո ուշ լինել։ Ինչ կատարվեց 60-ականներից հետո Եվրոպայում եւ Արևմուտքում այս հեղափոխությունից հետո։
երբ որ բոլորը սկսեցին ազատ ապրել։ Ասենք ամուսնանում էին սպիտակամորթներ, եվրոպոիդներ, բայց չգիտես ինչու սկսեցին ծնվել սևամորթներ։ Այն դեպքում, որ այս մարդիկ ամուսնությունից հետո չակերտավոր ասած սուրբ կյանքով էին ապրել, բայց երեխաները չգիտես ինչու կամ սևամորթ էին լինում, կամ մոնղոլոիդ էին լինում։ Հարցումներից պարզվում էր, որ այս կանայք առաջին անգամ սեռական հարաբերություն են ունեցել սևամորթի հետ։ Այս երևույթները, որոնք որ դիտվեցին, զարմացրեցին գիտնականներին, եւ նրանք փորձեցին սա ինչ-որ ձևով բացատրել։ 80-ական թվականներից հետո Ռուսաստանում էլ սկսեց դիտվել այս երևույթը։ Ինչու՞, որովհետև 1980 թվականին Մոսկվայում տեղի ունեցան օլիմպիական խաղեր։ Երկաթյա վարագույրները ընկան։ Եվ Մոսկվա ժամանեցին աշխարհի տարբեր ազգերի ներկայացուցիչներ։ Եվ ռուսները, ինչպես իրենք են ասում, զագուլյալի по полной программе։ Բայց անցան մի 3-4 տարի եւ սկսեցին ծնվել սևամորթ կամ մոնղոլոիդ երեխաներ։ Ստիպված եղան այս երևույթը ուսումնասիրել։ Մինչ այդ, երբ որ փակ են եղել սահմանները, սրա հետ չէին առնչվել։ Եվ երբ որ սկսեցին ուսումնասիրել, ստիպված եղան մի դար ետ գնալ։ Պարզվեց, որ 19-րդ դարի կեսերին Դարվինի ընկեր Լորդ Մորտոնը փորձեր էր անում, ուզում էր Դարվինի ընկեր որպես ինքն էլ էր ուզում բիոլոգիայով զբաղվել, եւ վերցրեց ազնվացեղ այս սլայդը չի, սրա նախորդը։ Որոշեց զեբրերին եւ անգլիական ազնվացեղ ձիերին իրար հետ խաչասերել, որպեսզի ստացվեր ձիերի պես ամուր, ձիերի պես գեղեցիկ եւ զեբրի պես ամուր սերունդ։ Խաչասերումը չստացվեց, որովհետեւ ինչպես հիմա պարզել են գենետիկները, սրանք իրար հետ անհամատեղելի են գենետիկայի տեսակետից։ Եվ Լորդ Մորտոնը որոշեց այլևս իր ուսումնասիրությունները չշարունակել։ Բայց անցավ 1-2 տարի, երբ այս ձիերը նորից խաչասերեցին բրիտանական ազնվացեղ ձիերի հետ, չգիտես ինչու ծնվեցին ձիեր, որոնց վրա կային զեբրի նշաններ, որը որ դուք էկրանի վրա տեսաք։ Այն ժամանակ այս երևույթը չկարողացան բացատրել։ Բայց Դարվինի թեթև ձեռքի շնորհիվ մասսայական լրատվամիջոցները սրա մասին գրեցին, որից հետո այն ծածկեցին եւ դրեցին մի կողմ։ Բայց 20-րդ դարի վերջում, 60-ականներից հետո, իսկ Ռուսաստանում 80-ականներից հետո ստիպված եղան վերհիշել այս փաստերը եւ փորձեցին ուսումնասիրել եւ պատասխանը տալ սրա։ Փորձերից ոչ բոլոր փորձերը հաջողությամբ պսակվեցին, բայց մի քանի տարի հետո նկատվում էր, որ պտուղը կրում է երկու արուների գենետիկ հատկությունները միաժամանակ։ Այս երևույթը կոչվեց տելեգոնիա։ Սա հունարեն բառ է, որը նշանակում է ծնունդ հորից հեռու։ Իհարկե բացատրելը այդքան էլ հեշտ չէր, բայց այստեղ կարիք կա, որ հիշենք աղավնի կամ շուն պահողներին։ Աղավնի պահողները գիտեն, որ եթե սպիտակ աղավնին խաչասերվի ոչ սպիտակ աղավնու հետ, նա այլևս սպիտակ սերունդ, ամբողջությամբ սպիտակ սերունդ չի կարող տալ։ Եվ այդ դեպքում սպիտակ աղավնիներին նրանք սատկացնում են։ Շուն բուծողները, ազնվացեղ շներով զբաղվողները գիտեն, բավական է, որ այդ ազնվացեղ շունը մի անգամ գործ ունենա բակային որևէ շան հետ եւ այլևս ազնվացեղ շուն նրանից սպասել չեն կարող։ Եվ դրա համար նրանք հոգ են անում, որպեսզի շները, ազնվացեղ շները հանդիպում չունենան մյուս շների հետ։
Այսինքն այս երևույթը այդքան էլ նոր չէր որոշ մարդկանց համար։ Երբ որ սկսեցին ուսումնասիրել, հասկացան, որ այն, որ իրենք անվանում են ֆիզիկական մարդ, դա ընդամենը 5%-ն է նրա ֆիզիկական ներկայությունը։ Այդպես գիտնականներն են բնութագրում։ Մենք հետո Սուրբ գրքով այս բոլոր հարցերին անդրադառնալու ենք։ Մնացած 95%-ը ասում են, որ դա այդ մարդու էությունն է, այսպես մեր լեզվով ասած շունչը։ Եվ ավելի մեծ նշանակություն ունի չերևացողը, քան թե երևացողը։ Եվ այն ժամանակվա այժմյան գիտնականների խոսքից ուզում եմ մեջբերում անել, հիմա էկրանի վրա կտեսնենք։ Սեքսուալ հեղափոխությունը իրականում գենետիկական հարձակում է մարդկային ցեղի վրա։ Տարբեր գենոտիպերի մասսայական եւ անկազմակերպ իրար հետ սեռական կապի մեջ մտնելը հանգեցրեց նրան, որ մարդկանցից շատերը հայտնի չէ, թե ինչ դարձան անտոմ, ինչպես բակային շները։ Եվ արեցին հետևյալ եզրակացությունը։ Պարզվում է, որ առաջին սեռական հարաբերության ժամանակ ոչ միայն ֆիզիկական մերձեցում է տեղի ունենում, այլ շատ հզոր էլեկտրամագնիսական փոխանակում երկուսի միջև։ Դա նշանակում է, որ այն ամենը, ինչ որ տղամարդը մինչ այդ կուտակել է իր մեջ, նրա աշխարհայացքը, վերաբերմունքը աշխարհի, կանանց, երեխաների, ծնողների նկատմամբ, այս ողջ ինֆորմացիան իր կնիքն է թողնում կնոջ էության մեջ, ում համար նա առաջին տղամարդն է։ Եվ սա անջնջելի է որպես հետևանք։ Այս փոխանակումը տեղի է ունենում միևնույն ցեղախմբին պատկանող երկու անձանց միջև, այդ դեպքում սա պակաս նկատելի է աչքի համար, բայց երբ որ այս երևույթը տեղի է ունենում տարբեր ցեղախմբերի պատկանող թե կենդանիների եւ թե մարդկանց միջև, այս երևույթը դառնում է նկատելի։ Եվ գիտնականները, բժիշկները կոչ արեցին պահպանել ցեղի եւ արյան մաքրություն։ Ինչու են նրանք այդքան անհանգստացած այս հարցերով։ Որովհետև առանց այս մաքրության անհնար էր ծնել առողջ եւ երջանիկ երեխաներ։ Որովհետև առանց սրբության չի կարող լինել երջանկություն։ Եվ նրանք շատ լավ հասկացան, որ եթե այս հանգամանքը այսպես թողնվի լռության մատնեն, կամաց ազգը կմեռնի։ Տարիներ առաջ ես լսեցի Ռուսաստանի համար, որ ասում էին, որ այս ազգը մեռնող է, որովհետև ծնվում են արատավոր երեխաներ, թե առողջական տեսակետից եւ թե մտավոր տեսակետից։ Ինչ որ մի բան էր կատարվում գենոֆոնդում, ռուս ազգի գենոֆոնդում, եւ գիտնականները խիստ անհանգստացնում էին դրա համար։ Այս երևույթի մասին բարձրաձայն խոսելը արգելված է։ Մենք հիմա առիթից օգտվում ենք եւ խոսելու ենք սրա մասին։ Պարզվում է, որ սովետական հանրագիտարաններում 1956 թվականին գրված էր, որ Ծելեգոնյան դա տարօրինակ երևույթ է, բայց 1976 թվականի հանրագիտարաններում նշված է, որ այս երևույթը գոյություն չունի։ Ինչու են այսպես անհանգստացած սովետական ղեկավարները։ Որովհետև եթե մենք հաշվի առնենք սեքսուալ հեղափոխության առկայությունը, պիտի հասկանանք, որ սա սպառնում է ընտանիքի ինստիտուտին։ Վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ Բրիտանիայում ամեն 25-րդ ընտանիքում տղամարդը մեծացնում է իր կնոջ սիրեկանի երեխային, իսկ Ռուսաստանում ամեն 6-րդ տղամարդն էր մեծացնում իր սիրեկանի երեխային։ Եվ այս պայմաններում դժվար էր երաշխավորել,
որ տղամարդը կարող է վստահ լինել, որ հիվանդատնից, ծննդատնից տուն է բերում իր սեփական երեխային։ Եվ սա կարող էր առիթ դառնալ առանց այն էլ խարխուլ ընտանեկան հարաբերությունների համար։ Վախեցան, որ ընտանիքների հարցում քարը քարի վրա չի մնա։ Ուզում եմ Լիդիայևի խոսքերը բարձրաձայնել։ Լիդիայևը ասում էր, որ ընտանիքը գոյություն ուներ ամեն հասարակությունից առաջ։ Աստված առաջինը ընտանիքը ստեղծեց, եւ ընտանիքը հանդիսանում է ամեն մի հասարակության հիմքը։ Բոլոր կայսրությունները կործանվել են, որովհետև կործանվել է ընտանիքը։ Եվ եթե ընտանիքը ամուր չլինի, երբեք հասարակարգը ամուր լինել չի կարող, այն կքայքայվի։ Եբրայեցիս 13-րդ գլխի 4-րդ խոսքում Տերը գրում է Պողոս առաքյալի բերանով. ամուսնությունը ամեն կողմանե պատվական է եւ անկողինը սուրբ, բայց պոռնիկներին եւ շնացողներին Աստված կդատի։ Այս Սելեգոնիա կոչվող երևույթը փորձեցին բացատրել։ Հիմա մենք տեսնենք ինչպես են այն բացատրել։ Ալեքսանդր Բլյուզնիչենկոն փորձեր արեց, վերցրեց սպիտակ ճագար եւ սև ճագարի սերմնահեղուկը սրսկիչի միջոցով սրսկեց սպիտակ ճագարի ձվաբջիջների վրա։ Դրանից հետո այլևս սպիտակ ճագար չծնվեցին։ Անկախ նրանից այդ ճագարը ում հետ էր հարաբերություն ունեցել, անպայման սպիտակ, թեկուզ եւ 90%-ով էլ եթե սպիտակ էին լինում, որոշակի տոկոսային հարաբերությամբ նրանց վրա լինում էին սև բծեր։ Եվ նա այսպես բացատրեց, ասաց, որ երբ որ սերմնահեղուկը ընկնում է կնոջ օրգանիզմ, այդ հեղուկը անցնում է որոշակի ճանապարհներով, թափանցում է կնոջ ձվաբջիջների տարածք եւ նրանց վրա հետք է թողնում։ Սակայն 1990-ական թվականներից հետո մեկ ուրիշ բիոլոգ, ակադեմիկոս Պյոտր Գարյաևը փորձեր էր անում ԴՆԹ-ի հետ կապված, բայց մինչ այդ եկեք ԴՆԹ-ի մասին մի փոքր խոսենք, ինչ բան է ԴՆԹ-ն։ Հիմա էկրանների վրա դուք կտեսնեք, սրա մասին գիտեմ, որ ինֆորմացիա ունեք, որ ԴՆԹ-ն ինքը կազմված է գեներից, գեները մոլեկուլներից, եւ նրանք իրենց մեջ կրում են ողջ ինֆորմացիան մարդու մասին։ Հատկապես ժառանգական ինֆորմացիան գտնվում է քրոմոսոմների գեների մեջ։ Այն շատ հսկայական մեծածավալ ինֆորմացիա է, այսինքն մի ծրագիր է, որի հիման վրա հետագայում տեղի է ունենում պտղի զարգացումը։ Եվ երբ որ այս Գարյաևը փորձեր էր անում, լազերային ճառագայթները ուղղում էր ԴՆԹ-ի մոլեկուլների վրա եւ ստանում էր նրա պատկերը, սպեկտրալ պատկերը, այսպես ասած, մի օր էլ գալիս է փորձի եւ նորից միացնում է լազերային ճառագայթների փունջը, էկրանի վրա ստանում է նույն պատկերը։ Մեկ էլ հանկարծ նկատում է, որ փորձանմուշը տեղում չի։ Փորձանոթը դատարկ է։ Սկզբում մտածում են, որ հնարավոր է որոշ մոլեկուլներ մնացել են, դրա համար էլ պատկերը դիտվել է, մնացել է։ Փոխում են փորձանոթը, մաքուր փորձանոթ են դնում, արդյունքում տեսնում են, որ պատկերի մեջ ոչ մի փոփոխություն չեղավ։ 7 տարի շարունակ փորձեր անելուց հետո արվում է հետևյալ եզրակացությունը, որ ԴՆԹ-ն թողնում է իր ոչ նյութական հետքը, ինչպես։ Կարիք կա, որ սա մի փոքր բացատրենք։ Պարզվում է, որ մարդկային եւ կենդանական, անգամ բուսական բոլոր օրգանների ԴՆԹ-ում եղած գեները ճառագայթում են ինֆորմացիա։ Երբևէ մտածել եք, ինչպես է ուղեղը ղեկավարում
մեր վերջույթները։ Չէ՞ որ դա ակնթարթորեն է տեղի ունենում։ Ինչպես է հասնում այդ ազդանշանը մի օրգանից դեպի մյուսը։ Պարզվեց, որ դա կատարվում է ճառագայթման միջոցով, որ բոլոր մոլեկուլները ճառագայթում են էլեկտրամագնիսական ալիք եւ նաեւ ձայնային ալիք։ Սա իհարկե կարող է առաջի պահին շատ զարմանալի թվալ, բայց կարծում եմ, որ գիտության զարգացման ներկափուլում մեզ ոչինչ չպիտի զարմացնի։ Եվ Գարյաևը հասկացավ, որ երբ որ սերմնաբջիջը թափանցում է կնոջ օրգանիզմ, այն իր մեջ եղած ինֆորմացիան ճառագայթում է եւ այս ինֆորմացիան հասնում է բոլոր պոտենցիալ ձվաբջիջներին, որոնք որ կնոջ օրգանիզմում կան։ Եվ սա այլևս դառնում է անջնջելի։ Որպեսզի ավելի հասկանալի լինի, եկեք այսպես պատկերացնենք, որ կնոջ օրգանիզմը սկզբում մաքուր թուղթ է, բայց երբ որ կինը առաջին հարաբերությունն է ունենում տղամարդու հետ, տղամարդու քրոմոսոմների մեջ եղած ողջ ժառանգական ինֆորմացիան տարածվում է ալիքների տեսքով եւ այն նստում է կնոջ ձվաբջիջների վրա, որոնք ամիսը մեկ մի ձվաբջիջ է զարգանում, այսինքն դառնում է արդեն գրված։ Մինչ այդ մաքուր էր, դրանից հետո այն դառնում է արդեն ինֆորմացիա պարունակող։ Եվ երբ որ կինը մեկ ուրիշ տղամարդու հետ է հարաբերություն ունենում, ստացվում է, որ իր ձվաբջիջի, իր զարգացած ձվի մեջ արդեն նախկին ամուսնու տվյալները պարունակվում էին եւ այդ տվյալները գումարվում են մյուս տղամարդու տվյալների հետ։ Դրա համար էլ երեխաները ծնվող իրենց մեջ կրում են երկու հայրերի բնութագրեր։ Այստեղ կարող եք հարց տալ, իսկ եթե կնոջ կյանքում ուրիշ տղամարդիկ են գոյություն ունենում, ինչ է կատարվում, ինչու է առաջինը այդքան կարևոր։ Պարզվում է, որ երևույթը տեղի է ունենում նաև հաջորդ տղամարդկանց հետ հարաբերություն ունենալիս։ Պարզապես առաջին ինֆորմացիան գրվում է դատարկ թղթի վրա։ Հետագա ինֆորմացիաները վերադրվում են։ Գարյաևը ասում էր, որ դա նման է նրան, որ կարծես կինը կարդում է այն ինֆորմացիան, այն գիրքը, որը որ տղամարդու քրոմոսոմների ճառագայթած ալիքի տեսքով ինքը ընդունում է, արդեն կարդացել է, արդեն հիշում է։ Դուք երբ որ մի գիրք կարդում եք, այդ գիրքը որոշակի տպավորություն ձեր հիշողության մեջ թողնում է։ Մինչ կարդալը եւ կարդալուց հետո տարբերություն կա ձեր պատկերացումների մեջ։ Անառակության հետևանքը ինչ է կարծում, հնարավոր է օգտագործել որպես մասսայական ոչնչացման զենք տվյալ ազգի նկատմամբ։ Եթե մենք այսպես նայենք ու մտածենք, որ կինը ազատ է եւ պատահական սեռական հարաբերությունների մեջ է մտնում տղամարդկանց հետ, օրհնություն պիտի վերցնի, թե անեծք։ Ինչ բան է անեծքը եւ ինչ է օրհնությունը։ Օրհնությունը Աստծո խոսքի հնազանդվելն էր։ Անեծքը խոսքին չհնազանդվելն էր։ Արդյոք աշխարհում մարդիկ Աստծո խոսքին հնազանդ են ապրում։ Իհարկե ոչ։ Սա նշանակում է, որ աշխարհում մարդիկ բազմաթիվ անեծքներ են կրում, նաև իրենց ժառանգական գեների մեջ, որովհետև մարդը միայն ֆիզիկական մարդը չի։ Մենք գիտենք, որ մարդը կազմված է 3 մասից։ Մարդը հոգի է, ունի շունչ եւ բնակվում է մարմնի մեջ։ Եվ երբ որ տեղի է ունենում երկու անձերի հետ սեռական հարաբերություն, այս հարաբերությունը միայն ֆիզիկական մակարդակով տեղի չի ունենում։
Այն տեղի է ունենում նախ հոգևոր մակարդակով, հետո շնչավոր մակարդակով եւ իհարկե նաեւ ֆիզիկական մակարդակով։ Իսկ ինչպես է դա իրականանում։ Քիչ առաջ ես ասացի, որ երբ որ իրար հետ հարաբերվում են, տղամարդուց կնոջը փոխանցվում է տղամարդու աշխարհայացքը, պատկերացումները, վերաբերմունքը, անեծքները, հիվանդությունները, անեծքների հետևանքը հիվանդություններն են։ Նորություն չի, որ սրա հետևանքով հիվանդությունները անցնում են մեկից մյուսին։ Եվ այս դեպքում արդեն առողջ սերունդ ծնվել չի կարող։ Պատկերացրեք, որ այդ անեծքները անընդհատ իրար վրա վերադրվեն։ Եվ դրա հետևանքն է, որ մարդկային ցեղը ենթարկված է վտանգի, ցեղի շարունակությունը վտանգվում է։ Բոլոր կայսրությունները անառակության պատճառով են փլուզվել։ Եթե պատմությունը ուշադիր նայենք պատմական դեպքերին, հռոմեական հզոր կայսրությունը փլուզվեց ներսից, ընտանեկան հարաբերությունների քայքայումից։ Եվ այդ վտանգը սպառնում է նաև այսօր համայն մարդկությանը, եւ մենք որպես եկեղեցի լռելու իրավունք չունենք։ Մենք պիտի հասկանանք, որ մեր երեխաները եթե սուրբ կյանքով չապրեն, եւ մեր երեխաներն էլ դա պիտի հասկանան, երջանիկ լինել չեն կարող։ Սխալ կարծիք կա, որ երբ որ տարբեր ազգերի ներկայացուցիչներ իրար հետ մտնում են սեռական փոխհարաբերության մեջ կամ ամուսնանում են իրար հետ, ծնվում են առողջ երեխաներ։ Ես գիտեմ, որ շատերդ այս կարծիքը լսել եք։ Բայց երբ որ գենետիկան որպես գիտություն զարգացավ, պատկերացումները փոխվեցին։ Պարզվեց, որ եթե ծնվում են մետիսներ, մինչ այդ ասում էին, որ մետիսները որպես տարբեր ազգախմբերի պատկանող տարբեր գենոտիպերի հանդիպում շատ առողջ եւ գեղեցիկ սերունդ է տալիս։ Հետագա ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ միգուցե առաջին սերունդը թվում է այդպիսին, բայց պտղաբեր չի լինում այսպիսի կապը երկար, մի քանի սերունդ հետո այն իսպառ կտրվում է։ Ուզում եմ ասել, որ երբ որ ալիքային գենետիկան զարգացավ, շատ պատկերացումներ փոխվեցին։ Գենետիկան զարգացավ 20-րդ հայտնաբերվեց սկսվեց որպես գիտնություն 20-րդ դարի կեսերին, բայց 20-րդ դարի վերջերին այն տելեգոնիա երևույթի բացատրությունը չկարողացավ տալ։ Եվ նոր ալիքային գենետիկայի սկիզբ դրվեց, որը քվանտային ֆիզիկայի մակարդակով կարողացավ բացատրել այս երևույթի էությունը։ Նորից եմ ուզում ասել, երբ որ ամուսնանում են միևնույն ցեղախմբի մարդիկ, նրանք ունեն նույն գենոտիպը եւ ակնհայտ տարբերություններ չի երևում, եթե անգամ կնոջ կյանքում առաջին տղամարդը իր ամուսինը չի եղել։ Բայց եթե ուրիշ ազգի ներկայացուցիչ է լինում, վաղ թե ուշ, եթե անգամ իր սերնդի մեջ էլ դա չնկատվի, պարզվում է, որ ինքը դա փոխանցում է իր երեխաներին։ Հիշում եք, անեծքը փոխանցվում էր մինչև 4-րդ սերունդ։ Լսած կլինեք, որ դեպքեր են եղել, որ ռուսներից ծնվել է սևամորթ երեխա, հետո պարզվել է, որ տատիկը մի անգամ տատիկի առաջին հանդիպումը եղել է սևամորթ տղամարդու հետ։ Սրանք երևույթներ են, որոնք որ այսօր գիտությամբ զբաղվող մարդիկ են մեզ առաջարկում։ Բայց Սուրբ գրքում մի հետաքրքիր խոսք կա։ Եսայա 8:20 խոսքը ասում է, որ չէ որ ժողովուրդը պետք է Աստծուն հարցնի, օրենքին եւ վկայությանը դիմեք։ Եթե նրանք չխոսեն այս խոսքի համեմատ, նրանք արշալույս չունեն։ Բոլոր հարցերով մենք պիտի դիմենք Սուրբ գրքին։ Ես ձեզ ներկայացրեցի տեխնիկական երևույթը, բայց
մեր կոնֆերանսի, մեր համաժողովի երկրորդ մասում մենք կտեսնենք, թե այս երևույթները, որոնք դիտվում են աշխարհում, ինչպես է լուսաբանված Սուրբ գրքում։ Եթե Սուրբ գիրքը չհաստատի այն, ինչի մասին ես ձեզ փոխանցեցի, նշանակում է, որ այն ապագա չունի, այսինքն այն ճշմարտություն լինել չի կարող։ Ճշմարտությունը հավիտենական նշանակություն ունեցող խոսքն է։ Ուրեմն Հիտլերի ժամանակ ասում են, երբ որ Հիտլերը օկուպացրել էր Ուկրաինայի եւ Ռուսաստանի տարածքը, հրաման է արձակում, որ երիտասարդ աղջիկներին հավաքեն եւ ուղարկեն Գերմանիա, որպիսի գերմանացի կանանց տներում որպես աղախին ծառայեն նրանց։ Եվ երբ որ աղջիկներին տեղափոխում են Գերմանիա, Հիտլերը հրամայում է իր բժիշկներից մեկին բժշկական քննություն անցկացնել։ Քննությունից հետո այս բժիշկը մի գաղտնի նամակ է գրում Հիտլերին, ասում է, որ խնդրում եմ իշա Գերմանիայի խաղաղության բանակցություններ սկսեք ռուսների հետ, որովհետև այն ազգը, որտեղ 90% երիտասարդների կույս է, այդ ազգին հաղթել հնարավոր չի։ Պատմությունը չի ասում, թե Հիտլերը ինչպես է վարվում այդ բժշկի հետ, բայց կարծիք կա, որ նա նրան գնդակահարում է, որովհետև այլևս նրա մասին ոչ մի հիշատակություն չի լինում։ Բայց այսօր ռուս գիտնականներն ու բժիշկները ահազանգում են, որ 98% իրենց աղջիկների այլևս կույս չեն։ Եվ սա սպառնում է այս ազգի հետագա գոյությանը։ Ես ինչու այս թեման եմ ընտրել։ Ես ուզում եմ, որ մենք քույրեր ջան սթափվենք։ Արժեքներ կան, որոնք հավիտենական նշանակություն ունեն։ Անկախ նրանից ժամանակը ինչ է թելադրում, դրանից սուրբ արժեքները չեն փոխվում։ Հիմա այնքան բան կա, որ մոդայիկ է համարվում, եւ բոլորը ուզում են հետամնաց չլինել ու մոդայով շարժվել։ Բայց մենք պիտի հասկանանք այս երևույթների խորությունը, որ այս երևույթները մոլորեցնելու համար են, թե մեզ եւ թե մեր սերունդներին, որ սրանք մեզ փակուղի են տանելու։ Իսկ Աստված մեզ առաջնորդում է դեպի սրբություն, որը երջանկության անհրաժեշտ պայմանն է։